այստեղ նստում էին աշակերտները։ Ուսուցիչը ասենց գնում գալի, որվա դասն էր պատում։ Այստեղ դուրս գանք։ Ջարդ ստեղինք։ Այն մի կնայք միստավրեց են անում։ Ստեղից բակնա։ Ես բակը միշտ հիշում էի կարոտով։ Այստեղ ինչքան եղել է, մարդ չի եղել։ Ճիշտնասած տոնց ավելի հաճելի էր։ Բայց կողքին էլ է։ Այստեղ դանգարուկիների դամբարանն է, որը չգիտենք խի, բայց փակ է։ Մենք մտել ենք ստեղ։ Այսենց Սանահին, իչնենք, այս պատուհանից այս ծառի վրա էինք նայում, դեր նկարիչը, ու էլի այս բակը, այնչ անշնորկ երկաթ են դրեցում, գործում եմ ինչ ունես։ Ես մասում է ատր նկարան։ Ես սարի վրա էլ ինչ-որ ծուխը, դա միշտ կա, պակեց խողովակա,
ինչա չգիտենք։ Գիտես էդ ինչ ծուխ է։ Բարձեցինք էդ ծուխը առաջ քաղաքի վրա է վեր, հիմա էդ խողովակով բարձրացրել են վերև, այդտեղից է դուրս գալիս։ Տեղը էլ սենց։